olması. Ve? Evet. Ağız karaması var. Bir darbeti animas. Evet, prinsipi. Փորձում եմ բոլոր ֆուտբոլիստերին։ Ու վերջնականը այդ մեր խաղը չի։ Երևի որոշ փորձում կանենք։ Չենք ուզում մեր ֆուտբոլիստերին ներածնենք, տալիս ենք շանս, որ իրենք խաղան, բայց են որ չեն կարող խաղան որոշ խաղացողները, որևէ ճանապարհը կփակվի դեպի հիմնական կազմին։ Դե որ ասեմ, հակառակորդը Ας βαλανσίρουν την τιμά, βαίτ. Δεν γορσούρ, όμως δεν είναι την τσιστερτέλ. Έρχομαι οκνελέν, ηρανκ, σκσίτσι να γνέλ, πανανέλ, ζαμανά, ζαμανά κτακέλ. Δάπτσερ. Ես πρινσπί, χάλιτ, ընտանուր գողը, ας որ որոշ բաներին կա որ պետք է փոխվի ասի հաստատ ըստը ֆուտբոլիստերին հավաքվել որտեղ կար ժամանակում ով կար դրան ծավակեցին եւ այդ պետք է կարանեք իրանցից բաժանեք որ բաժանեք երբ եք ակցենեք Հանան, տեսան, իսկ ինչի՞ է թիմը կար ժամանակ հատվածում կապվել, այսպես ափալ-թափալա, երբ որ բավական երկար ժամանակ կար Եվրոպա լիգայից էլ Եվրոպա լիգայինա չէր մասնակցել ու կարար։ Թթեց ստացվեց, հիմա ես ուշ եկա, դրա համար է ձև եղավ։ Իսկ որոնք են ձեր անելիքները լինելու առաջիկա, առաջին անելիքները։ Սկսեցին բանաներ, ծանոթանալ, ընդուններ, խաղացող, բան։ Մրցաշրջանում ո՞ն է լինում։ Հետագայում առաջադրանքները ձեր ո՞րն է։ Ո՞րն է։ Դե բնական է, 6 հատ թիմ ունացել, պետք է 3-ի մեջ 4-ի մեջ ունենք։ Որ է ձեր։ Իսկ կազմը բավարարում է ձեզ ներկայիս կազմը։ Կազմը, դա ասեցի, որոշ բաներ կա, որ հավաքել ենք, շուտ հավաքել եք, ով կար, բան վերցրեցինք, հետո հիմա ստուգում եք հիմա։ Ընկերական խաղերը մեկ, բայց իսկական ասենք խաղերը, որտեղ մրցում է, դե ուրիշ։ Ես ասեմ, մարդիկ իշքան խաղացին իրանց ուժերը ունեին, այդքան էլ դրեցին, կան խաղացողները, որ չէին կարող ավելի շատ ուժ դնել։ Փոփոխությունները որ եղավ, ավելի լավ ստացվեց։ То есть հարագությունը բարձրացավ, կոնտրոլը ավելացավ։ Ասենք ֆուտբոլիստներ կա, որ լքել են թիմը, իսկ նոր ֆուտբոլիստներ որտեղ են։ Հայաստանի ներսում թե նոր ֆուտբոլիստներ։ Նոր ֆուտբոլիստներ մեր թիմի մեջ են։ Մենք ունենք։ Նոյել կարիք չունի։ Հա՞։ Նոյել կարիք չունի։ Չէ, կարիք չկա, պրոստը Եվ որ կային անցած տարվանից խաղացրեցինք, տեսանք որ անցած տարվանից որ խաղացել են հիմնական կազմում չեն եղել, օրինակ ասում չի եղել, բայց հիմա դրել ենք շանս ենք տվել որ մարդը ցույց տա, չէ ցույց չտվեց, եղավ մրցակ անցած տարվանից են իրանք, չէ կարող իրանց շանս չտայի, տվեցինք Նորերին էլ տվեցինք, հենց չեն դեմա, բան չկա, կա ֆուտբոլիստերը, որ կարան դուրս գան իրանցից ավելի լավ այդ, լավ խաղան։ Բայց ֆուտբոլը տենց բան է, պետք է մարդուն շանս տաս, շանսը ոնց որ օգտագործեց, ուրեմն կմնա, չէ, բարի ճանապարհ կսենք։ Օրինակ Անդրեսյան, իսկ ձեր մարտության օրոք թիմի խաղը էականորեն փոխվելու ո՞ր առումներով է փոխվել, այսինքն ներկայիս Արարատը անցյալ Արարատից ինչով է տարբերվել, ի՞նչ եք ձեր հետ վերել Արարատ։ Ինչո՞ւ։ Դե որ խաղը նայեցիք, չտեսար որ ինչով է տարբերվում։ Երկրորդ տարի։ Այն Արարատն է, որը սովորաբար տեսել ենք, պաշտպանվող կա
կազմ է բավական շատ պաշտպաններ եք ներառել, այսինքն նորություն չտեսանք, որն է այն նորությունը, որը ձեզ հետ բերելու եք։ Նորությունը։ Երկրորդը չտեսա։ Այդ եմ ամբողջովին, այդ եմ։ Ընդամենը մի գոլային պայք ունեցել, երբ որ Երկրորդ տայմը չտեսար, ասում եմ, արա ֆուտբոլիստեր կային, բան, պահեր են ստեղծում, իրանք պահեր ունեն։ Դա ունեն դեպս ավելի շատ, քան ամառատը։ Ավելի շատ։ Ահա։ Մեր որ չթողեր, որ մտնել, պահ չու, չկային, չկար։ Որ պահներ։ Որ հրատարը պրգի։ Դեզ պահ չի է։ Մրցակցությունը սпасեն կամ դիտաժան առաջացում կլինի թե այն որ 6 թիմ է մասնակցում դա արդեն որոշակի լավ բանի մասին չի խոսում։ Թե որ 6 թիմ է մնացել, ուրեմն ֆուտբոլիստերը ավելացել են, չէ՞։ Ճիշտ է։ Որ ավելացել են, ուրեմն պետք է հիմնական կազմում դեր գտնեն։ Պայքարը հիմնական կազմում մտնելը ավելի բարձրանում է։ Պետք է ֆուտբոլիստերը դուրս են մնացել։